կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Սաղաթելյան, այս պահին դատարանը պետք է որոշի կալանքի միջնորդությունը զոհված զինծառայողի մոտ։ Թվում է թե մեր իրականության մեջ նման բան չպետք է տեղի ունենար, որ Տիկինգայանեի որդին զոհվել է հանուն Արցախի, ծնողներին զայրույթ է պատել, որ Արցախը, ինչպես իրենք են ասում, Նիկոլ Փաշինյանը հանձնում է Ադրբեջանին։ Այս իրողությունը ինչպես դուք կգնահատեք։ Անբարոյականից։ Ակնհայտ է, որ ի սկզբանե փորձում էին ստեղծային են տպավորությունը, որ առևանգման փորձ է եղել, բայց կարծում եւ կադրերը եւ բացատրություններն ամեն ինչը որ տեղ ունեցավ, ակնհայտ է, որ դրա հետ կապ չունի։ Սա հերթական Նիկոլ Փաշինյանի վրեժխնդրությունն է, զոհված հերոս տղերքի ծնողների նկատմամբ։ Սա նաեւ բացառիկ է, որ այս ամեն ինչը տեղի ունենում կնոջ, այսինքն զոհված հերոսի մոր նկատմամբ, առնվազն կալանքի տանելը անբարոյականություն։ Կա դատարան, թող գործը քննի, process տեղ ունենա, բայց տանել կալանքի ինչի համար։ Այս ա ու դրանով է պայմանավորված մարդկանց արդարացի զայրույթը ու սա շատ բնական է, անբնական կլիներ, եթե սա չլիներ։ Դուք հետևել եք, տեսանյութները տեսել եք ի սկզբանե և հայկական ժամանակի տարածած և նաև հորտիների կանչ հասարակական կազմակերպության, այդտեղ առևանգման հա որոշակի ինչ-որ դրսևորումներ տեսել եք։ Չէ, դա ակնհայտ էր, որ չկար։ Դա ակնհայտ էր։ Եվ ես ասում, եթե կան կասկածներ, թող քննությունը շարունակվի, բայց տանել կալանքի կնոջը ինչի համար։ Այսինքն, եթե ազատության մեջ մնա, ի՞նչ է անելու։ Ուման եղություն տալու, գործընթացի վրա ինչ ճնշում ունենալու։ Ակնհայտ սա վրեժխնդրություն է, պայմանավորված նաև ծնողների վերջին շրջանի ակտիվ գործունեության վրա ու սա շղթա է, այսինքն մենք տեսել ենք եւ Եռաբլուրում Նիկոլ Փաշինյանին ծառայող այս ստրուկների կեցվածքը եւ դրանից առաջ բազմաթիվ թեփքերով սա այս շղթայի շարունակությունը։ Բոլոր Հայաստանում ընդդիմադիր օջախները, այն խմբերը, ուժերը, անհատները, ովքեր դիմադրության օջախներ են, օրվա իշխանությունը ամեն կերպ, ամեն ձև փորձում է դրանք ոչնչացնել, ամայացնել դաշտը, որպեսզի երկիրը տանի նոր կապիտուլյացիայի եւ հայտնի է, որ այդ օրերը մոտենում է։ Ըստ էության Աշոտ Փաշինյանը ընդել է իր ցուցմունքը։ Դե պարզ ամեն ինչ ինչա կատարվում է, նա չգիտեմ ինչա պնդը, ինչ արել, բայց իմ համար ակնհայտ է մի բան, որ կալանքի տանելը ոչ քաղաքական, ոչ իրավական, ոչ բարոյական որևէ կողմից ընդունելի չի եւ անբարոյականություն է։ Եթե կա կասկածներ, կա հիմնավորումներ, թող քննեն գործը, բայց կինը պետք է լինի հերոսի մայր ազատության մեջ։ Ընդդիմությունը ինչ է անելու ծնողներին պաշտպանելու համար, որտեղ ակնհայտ թիրախում են, ոչ միայն Տիկինգայանն, այլև մյուս ծնողները եւս, եւ մեղադրում են, որ չափազանց ուշանում եք նաեւ այս հարցում։ Տեսեք, 3 դեպքից ընդամենը 1 ժամ հետո, այսինքն առնվազն ձերբակալումից հետո, 2 խմբակցությունների պատգամավորները ամբողջ օրը եղել են Շենգավիտի դատարանի առջև, գիշերը հիվանդանոց, մինչև ժամը 5, այսօր օրվա ընթացքում ամբողջ օրվա ընթացքում այցելել են ձերբակալման վայր, հիմա էլ 2 խմբակցությունների պատգամավորները մեծամասնությունը ստեղ են, ինչ անհրաժեշտ է, ինչ մեզանից հնարավոր օգնության կարիք կա, դա մեր պարտավորությունն է, որ պետք է անենք եւ անում ենք, քիչ առաջ նաեւ պատգամավորները տվեցին երաշխավորություն, նույնիսկ քննարկման առարկա չի էլ, այն տեսակետը ուր անդիմությունը բան ձեր աչքի առջև է եղել 2 օրվա ընթացքում։ Ինչ ակնկալիքներ կան դատարանից, հայտնի դարձավ նաեւ հաստատության դատավորի անունը, նա գրում է հերոս Ժողայի անունը։ Տեսեք, ես առհասարակ, նախ շատ կարևոր է այն ինչ որ հիմա կա, ես Հայաստանում դատարաններից իրավապահ համակարգից ընդհանրապես շատ վաղուց ակնկալիք չունեմ։ Իրենք մեկ մարդու խամաճիկներ են, երբեմն ինչ որ դեպքերով հույս կամ բացառություններ լինում են, բայց ընդհանրապես այսօր Հայաստանում դատական համակարգը ամբողջությամբ ծառայում է այդ բռնապետիկին շարունակ կատարելով նրա ապօրինի հրահանգը։ Ոչ միայն դատարանները, այդ թվում նաև քննչական մարմինները, իրավապահ համակարգը, իրենք վաղուց պետությանը չեն ծառայում, ծառայում են գերագույն գլխավոր դավաճանին եւ դրանով մասնակից են դառնում երկիրը